Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության տարածք։ Հայաստանի տարածք։ Այ դիտիստեր։ Ուրեմն սա իրավական հիմնավորված ինքարտեզն է, որը Սովետական Հայաստանի եւ Սովետական Ադրբեջանի սահմանը որոշվել է։ Երբ է ադրբեջանցին այս տարածքը ցյունը ցե գործ մի սածի։ Դուք երթում եք ամբյոնից։ Հայաստանի ժողովի ես հիմա քեզ երթվում եմ, որ Հայաստանի Հանրապետության տարածքից ոչ մի միլիմետր չի զիջվել սահմանը։ Գյուղի տարածքից 14-ը քանի կիլոմետր, եթե չի զիջվել, դուք ո՞նց եք 54 մարդու սեփականության բան տալի։ Բարդը չա։ Այդ ուրիշ այդ ճանապարհը։ Փոխադրություն տալի։ Իմի կդնանք մի րոպե։ Նախ այդ մարդիկ, որ այդտեղից մենք նայել ենք նաև հիմքերը։ Թե ինչ հիմքերով են այդտեղ սեփականության վկայագրել հայտնվել։ Ես կուզակեմ ասում եմ, մի րոպե, որ ասում եմ։ Այդ հիմքերը մենք չենք կարող։ Հիմա այդ հիմքերի հետևից հաթաթ մնանում ենք, ով ա տվել, խի ա տվել։ Մենք փոխհատուցում տալիս ենք այն բանի համար, որովհետև մարդը մեղք չունի։ Մեղքը եթե կա, մեղ, եթե պարզ կա, ոչ մի մեղք էլ չկա, բայց եթե պարզ ինչ որ մեկը մեղավոր, Պաշտոնյանն է մեղավոր, որ մարդուն դրել է այդ վիճակի մեջ։ Պետությունն ասում է, եղբայր, եթե այն Պաշտոնյան սխալվել, ես իրան կգնամ հասկանամ։ Ինչ ասկալտ է, ես պաստալ է։ Մատով է չուստալ է, ես մարդ է սկալտուլ ատվել իրան։ Ով, այս մարդ։ Իհարկե ոչ։ Բա դիշտա բոլոր է։ Այո։ Պապաս սխալ է։ Եվ պաշտ, ուրեմն սա են կարտեսնա, որով մինի մետրը ճշտ է։ Սամանի հարցը ճշտեցին։ 50 մետր չգիտեմ։ Ուրեմն, հիմա ես են կարտեսնա, որով դե յուրե գոյություն ունի պետական սահման Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ։ Յուրը փակի դու մտածում ես կոմունատի մարդ թե չես մտածել այդպես։ Ես սահմանազատումը իրականացրել ենք իրավական հիմքի վրա։ Ես ծեր ունես։ Հա։ Մեր իրավական դիրքորոշումը հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն է դարձել եւ դա ակնհայտ է։ Հայկական ԽՍՀ տարածքում։ Այդպես ոչ իրավական դիտարկում։ Գիտեք, երբեք ես գյուղով այդ քարտեզով, եթե քարտեզով, եթե Հայաստանը պետքն չի առաջարկը, դուք քրեք այդ քարտեզով։ Ձեր անունը։ Կատարում համանացում գողար։ Գուարդիա, ես կարող եմ լուր լսել, ինչքան դուք ուզում եք, ասեք ես ձեզ լուր եւ հարգանքով կլսեմ։ Բայց եթե դուք ակնկալում եք, որ ես պատասխանեմ։ Հիմա տեսեք, դուք ասում եք, որ այդ քարտեզը իրավական ոչ մի հիմք չունի, հազար ներողություն ամենայն հարգանքով ձեր նկատմամբ, բայց դուք սխալվում եք, այս քարտեզը իրավական հիմք ունի։ Դա մեր Ադրբեջանի ձեռքում է։ Ես եթե խոթ համաձայն եմ, ես քայլելով 91 թվին չեմ ծալ։ Գիտեք, լսում եմ ձեզ։ Իմաց ունի գյուղը մտնել։ Պարոն Նազարյան, ամենայն հարգանքով, բայց այդ իրավաբանները, մասնագետները ստուգել են, մեր ստուգել են, քննարկել են, եկել են եզրակացության, որ սա իրավական միակ հիմքն է։ Ես ուզում եք բան անեմ, ես մի հատ հատուկ հանդիպում կազմակերպեմ այդ իրավաբանների հետ, ուզեք իրանք կգան ստեղ, ուզեք ձեզ կհրավիրենք, ամեն ինչը գետ։ Մեր չեն հրավիրեն, մեր մոտ են գալիս։ Գալիս են։ Բոլորը գալիս են մեր մոտ ժողովրդի մոտ։ Իրավաբանները նպատակ են որն է ճիշտը։ Այո, կգան իրավաբանները։ Դառն տեսնենք, ես քարտեզը ուզում եմ, նա չէ որ ձեր մոտ կա։ Եվ Գիրանց, Բաղանիս, Ոսկեպար, Բերքաբեր գյուղերի համար, ովքեր 16 միլիոնի ծրագրի շահառուկը դառնան, եւս 5 միլիոն դրամ կառավարությունը կհատկացնի, որ մարդիկ ոչ միայն տունը սարքեն, այլև նաեւ ներսի կահույքը ձեռք բերեն, գնան հանգիստ ապրեն։ Շնորհակալություն։ Էս մեկ, երկրորդը, իրավաբանների հետ հանդիպումը պայմանավորվեցինք, որ կգան իրավաբանները ձեզ կբացատրեն։ Իրավաբանը ինձ կբացատրի ինձ։ Հայերի քսովը ինձ վերադարձնելու։ Նազարյան ջան, կյանքով եմ պատասխան տվել, հայերի քսովը ինձ վերադարձնելու, տուն չեմ ուզել։ Քո հայրենիքը։ Հայերի քսովը ինձ տալու։ Քո հայրենիքը եւ իմ հայրենիքը։ Որըս գերեզմանը կտասի։ Ո՞վ գերեզմանը։ Էդ էլ ասխալ։ Ո՞վ ասում ես ստեղ չի։ Բա ի՞նչ, ի՞նչ խնդիր, գերեզմանի հետ կապված մեն խնդիր։ Բա հայրենիքը տալիս ես, գերեզման հետը։ Բա ի՞նչ որ
Եղբայր, հայրենիքը սկսում անտեղ, որտեղ սկսում է պետական սահմանը։ Ես պատասխանում եմ հարգելի պարոն Նազարյան ջան։ Հայրենիքը, ես շատ ճիշտ եմ արել։ Խեմ արել ես։ Խոնարհվում եմ քո առաջ, պահելես, որ այսօր վաղը, մյուս օրը քո երեխեն։ Ես եմ տանկի չոքել։ Ստեղ ապրի։ Ես եմ տանկի չոքել։ Հայրիկ ջան, հայրենիքը սկսում անտեղ, մայրիկ, որտեղ պետական սահմանն է, ցավները տանեմ։ Չի կար հայրենիքը տված։ Այդ մի ստրանցի, որ ասում եք, 15 համաձայն 15 հեկտար։ Քանի միլիմետրով քանի սանտի արժե։ Ճիշտ ես ասում, հայրենիքը չի կարելի տված, եւ ես ասում եմ 5 միլիմետր արժե ունի։ Սահմանազատման արդյունքում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ոչ մի միլիմետր չի թողնվել Ադրբեջանին։ Իմ հայրենիքից մի սանտի տվող տղեն կյանքով պատասխան տալու չէ։ Այո, համաձայն։ Հենց սաղը մնացի պատասխանը տալու։ Համաձայն ես ինձ։ Այո, համաձայն։ Համաձայն։ Գնանք հիմնավորը։ Ես չեմ հիմնավոր, ես ձեզ օգնում եմ։ Լավ ես անում։ Կյանքով ես պատասխան տալու հայրենիքի համար։ Երաշխիքը, որ բավական է, կարելի է դասի ընդհանրապես։ Շատ եմ դպրոցը մենք ենք, չես արդյո։ Պետքնի դպրոցը կտեղափոխենք։ Մաս պետքն է լասային դեմ ասի։ Դե հիմա երաշխիքը։ Երաշխիքը մենք պետքն է պատմենք։ Կարանը։ Կարանը։ Կտեսնենք որ բոլոր պայմանները։ Ես հիմա բախվում եմ երեք զավակ երեխաներից, այստեղ կամ հանդիպում։ 15 տարի առաջ։ Կտեսնենք որ բոլոր պայմանները։ Ես այդ իրանցը շատ եմ սիրել։ Ես որ ուզում եմ, որ մնա այս իրանցը։ Եվ մնա։ Ուղղակի ես ուզում եմ մեր հետ հանգստանալ։ Եվ մնա։ Ո՞նց դուք եք ասում, իշխում եք իմ սիրելի իրանցը։ Այո։ Եվ մնա։ Այսօր ես ուզում եմ արել, որ գամ մեր հետ մնա։ Ճիշտ է։ Ու բախում եմ, բաղը մի շոր թուրքի կողքը։ Խնդրում եմ մի լավ։ Խնդրում եմ մի լավ։ Ապահովագրությունը դե լիմիտացված սահման։ Կա գոյություն ունի, որ կան կարող է մարդիկ անեն դաժե տեղերը բնակարան։ Դիտես չէ, օրինակ մոստը որ մերն ավի։ Բայց մենք չենք կարող այդ բանը։ Պարոն Նազարյան ջան, մենք չենք կարող։ Բանը ոսկե պարոն հիշողությունը սահման չեն գծում։ Փաստաթուղթ կա, եղբայր ջան, փաստաթուղթ։ Ստորագրած, կնքած, պեչատած, ստուգած։ Եվ մեր մեջ ասած, որ նախորդները որ եկել էին։ Ձեր ներկայացուցիչներն էլ ասում էին, որ 76 տվի քարտեզ, որ ամբողջ Հայաստանի տարած սխալ են ասել։ Բաքին հետո ուրիշ բան ասել, որ հապարտվել է, որ այդպես է, մարդիկ եղել են, որ գիտեն դա։ Ասում եմ, ես որերորդ անգամ ա, որ ես գալիս եմ քինոց։ Ես երրորդն եմ։ Մերս ասեք, խոսում ա։ Ես վերջին ամսում երրորդը պաշտոնապես կլինի երևի 6-րդ։ 7-ն էլ կգա, 8-ն էլ կգա, 9-ն էլ կգա, 10-ն էլ կգա։ Բայց ես քեզ մի բան խոստանում եմ, որ ես աչքերս քեզնից փածելու այս պայդրության ոչ ունեմ արի, ոչ էլ հետագայում։ Յուղը մապրեմ եմ դիցում, յուղացի միշտ պատմում եմ։ Հողը շանքի մեջ է, գիրանց է այսօր, որ համանքի մեջ է։ Ժամ 5-ի բացանում եմ։ Իմ ծննդավարն է գիրանց, հասկանում ես։ Իմ ծննդավարն է։ Իմ ծունն է գիրանց, հասկանում ես։ Մենա քո պապինը չի, իմ պապինն էլ է։ Իմ պապինն էլ է։ Հասկացա, մի հարց եմ ուղացի որ ապրում եմ, պատի հող մշակի, անասուն պահին, ես կարտեզ եմ, որ կսում եմ, անհնարին է, ինչում եմ պատի ապահովված էլ է։ Այ եկան հասանք ամենակարևոր կետին, այդ պատճառը, որ մենք հիմա ասում ենք, բաղանիս, ոսկեպար, գիրանց, բերքաբեր գյուղերին, որոշակի կարգավիճակ ենք տալիս, և ամեն ինչ անում ենք, որպեսզի մարդիկ մնան ապրել։ Հիմա քոստեղ մնալ ապրելը ավելի շատ իմ խնդիրն է, քան թե քո։ Ես միշտ էստեղ եմ մեռնելու եմ։ Չէ, դե որ դու ասում ես, ես էլ կողքդ կանգնած եմ։ Ես էլ կողքդ կանգնած եմ։ Այդքան բան։ Զարթ։ Հապա գնում ենք ձեր մոտ։ Գնում ենք նրա շանս։ Հա, դեռ ոչ։ Իսկ դեռ մի մասն է, որ ուզում ենք տարածք։ 16 միլիոնին 5 էլ պլյուս են անում։ Ման 4 գլուխ է։ Այո։ Ով ինվերսվելա, 5-ն էլ ավելացնում։ Մեջը մոդելը բանի հասնում։